Աղջիկներ ջան, ձեզ եմ ներկայացնում 3 ապրանքատեսակ, որոնք նոր եմ վերցրել, նոր պետքա փորձեմ։ Ուրեմն սա նորույթա, Oxology սերիայից, կիսլառոդն է դիխանյա, անձեռոցիկներ են թաց, դիմահարդարումը մաքրելու համար։ Для снятия макияжа։ Հենց նոր ես օգտագործեցի, մի հատով մաքրեցի իմ դեմքը և բավականին լավ ինքը մաքրեց իմ ամբողջ դեմքի դիմահարդարումը։ Կոդն է 0280։ Ես ա վերցրել եմ հիմնականում ոչ թե ամենօրվա օգտագործելու համար, քանի որ ես ամենօրվա համար վերցրել եմ միցիլիարնե վադա և պրոլիքսի շարքից և վերցրել եմ, միշտ օգտագործում եմ ահա այս նույն օքսոլոգիի շարքի լվացվելու համար գելը, սա շատ եմ հավանում։ Ուղղակի սա վերցրել եմ, որպեսզի լինի պայուսակիս մեջ, ամեն դեպքում, եթե կլինեմ ինչ-որտեղ, որտեղ ինձ կնեղի մակիաժը կամ կունենա մաքրելու խնդիր, ես անպայման սա կօգտագործեմ, որ ինձ կօգնի լինելով իմ պայուսակի մեջ։ Այստեղ ուրեմն երեխեք, մեր էքսպերտ շարքի վերականգնող, երիտասարդացնող այս ամպուլաներն են, շիճուկներ են սրանք, տեսեք։ Ինքը 6 հատ է, ես մի հատը նոր պոկեցի, որպեսի օգտագործեմ, բայց քանի որ կարդացի, որ այն պետք է օգտագործվի 3-օյան դեմք լվանալուց հետո, այսինքն տեսեք, ինքը 6 հատ է ու հենց նախատեսված է 6 օրվա համար որպես կուրս, օրը 1 հատիկ 3-օյան դեմք լվանալուց հետո սա կտրում ենք, լցնում ենք մեր ափի մեջ և լավ տարածում ենք դեմքի վրա, քնում ենք միջև լույս, միջև առավոտ արթնանալը։ Ուրեմն օրը 1 անգամ, 6 օր, ուրեմն տեսեք աղջիկներ, ինքը նախատեսված է երիտասարդացնող պրոգրամայա, ուրեմն լավ փափկացնում է, վերականգնում է դեմքի կլետկաները, ես նաև կարդացի, այստեղ գրված էր, որ ինքը շատ լավ ազդում է դեմքի պիգմենտացիայի վրա, այսինքն եթե ձեր դեմքին կան պիգմենտներ, ինքը բավականին թուլացնում այդ պիգմենտները, մաքրում, վերացնում է։ Սա ուրեմն կոնկրետ այս շիճուկներից մենք ունենք 3 ծրագիր, կոնկրետ սա առաջի ծրագիրն է։ Սրանից ճիշտ ասած օգտվել էր իմ կոլեգան Ժաննա Մանուկյանը և շատ գովեց, ճիշտ ասած իր խորհրդով եմ վերցրել, ասաց, որ իրոք շատ լավն է, ես անպայման վերցնեմ, փորձեմ, ինքը սնուցում է մաշկը, վերացնում է պիգմենտացիան, փափկացնում է, երիտասարդացնում է, մի խոսքով շատ լավ բան է Ժաննայի խորհրդի, ես այն անպայման կօգտագործեմ և 6 օր հետո ես կզգամ իմ դեմքի վրա ինչ փոփոխություններ են տեղի ունեցել։ Եվ ուզում եմ խոսել այս մեր պրոդուկտի մասին, որին ճիշտ ասած ծանոթ չեմ, առաջի անգամ եմ վերցնում, Sweet Kiss, սա նախատեսված է շրթունքների համար, հիմնականում ճաքճքված, չորացած, վնասված շրթունքների համար է, կպցնում ենք շրթունքների վրա և ինքը շատ լավ սնուցում, փափկացնում, վերացնում այդ չոր մասերը, վերքերը, մի խոսքով, սրա կոդն է 4+1, սրա կոդը ես չասեցի, հիմա կասեմ, սրա կոդը, սրա կոդը, հես այրեխեք, սրա կոդը, 10-10-53, անձեռոցիկի կոդը ասեցի և մեր դեմքը լվանալու համար այս գելը, որը շատ եմ հավանում, 0258 կոդով։ Ահա աղջիկներ ջան, ես էլ այս անգամվա նորույթ տեսականիները ինձ համար, կոնկրետ այս 3-ը, սա նորույթ չէր ինձ համար, ես ուզեցի կիսվել ձեզ հետ, մաղթում եմ ձեզ հաճելի գնումներ, օգտվեք ֆիրմայից, ես սիրում եմ մեր ֆիրման և ցանկանում եմ, որպեսզի դուք էլ սիրեք, գնահատեք և միայն օգտվեք ձեր սեփական խանութից։ Հաջողություն։